Շնորհակալ եմ ձեր կազմակերպությանը, շատ անչափ շնորհակալ եմ։ Շատ ուրախացանք ամեն ինչի համար։ Կովիկ եմ բերել։ Կովիկ եմ բերել, կովիկը շատ լավն է, սիրում եմ, պահում եմ։ Փայտ, վառելափայտ, ուտելիք, սառնարան, դուխովկա, թեյնիկ, հագուստ, սնունդ, կոշիկներ երեխաների, լիքը, լիքը, մի խոսքով։ Ամեն ինչ բերել։ Երկու տարուց ավել մենք լավ կապրենք։ Շատ շնորհակալ եմ բոլորին։ Շատ շնորհակալ եմ։ Ապրեք։ Շնորհակալ եմ ձեզանից, որ մեզ օգնեցիք սառնարանով, փայտով, կովով, հագուստով։ Իմ երեխաները սիրով տրակալիք ունեն, էլ երեխաները չեն սառի, իմ երեխաները սովաշ չեն գնա դպրոց, իմ երեխաները հագուստ կունենան։ Մենք բոլորից շնորհակալ ենք, թող Աստված բոլորին առողջություն տա։ Շատ շնորհակալ եմ ձեզանից։ Հավանում ես? Շատ։ Քոշոր ես, հելը ծիտ կտաս ինչ ունես? Սրանքի շորեր են։ Ինչ շորեր են? Իմ կուրիկի մեկ է մեր հակով շորեր են։ Հա, իսկ հավանեցիր? Շատ հավանեցիմ, շատ։ Որոշել ես?